Արցախում անցկացված համահայկական 7-րդ ամառային խաղերին մասնակցել են 5000-ից ավելի հայեր 35 պետության 161 քաղաքներից։ Մեկ տարի անց համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեն կրկին Արցախում է, բայց ուրիշ առաքելությամբ։ Տղաներն ավազով պարկերը պատրաստում և ուղարկում են ըստ պահանջարկի։ Հիմնական մեր աշխատանքը սերտորեն կապված առաջնագծի հետ։ Ես կարծում եմ, որ թիկունքը պետք է ամուր լինի, որտեղ առաջնագծում տղերք պետք է իմանան, որ թիկունքը շատ ամուր է և իրանց հետ է։ Քանի որ ասում են, որ թիկունքն էլ նույնպես համարում առաջնագիծ, անկախ այս ընթացքում եղած ընթացիկ վտանգների, ասեմ, որ բոլոր կամավորները անխտիր, դեռ չի եղել մեկը, որը ցանկություն հայտնի հետ գնալու, տուն գնալու։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի կամավորականները հոկտեմբերի 3-ից թիկունքային աշխատանքի տարբեր ճակատներում են։ Ամենուր պետք է հասցնել, ասում է Հարություն Հարությունյանը։ Սա ամեն ինչը ես կարամ համեմատեմ մարդու մարմնի օրգանիզմի հետ։ Ամեն օրգանիզմի մեջ ամեն մի ներքին օրգան իր դերն է կատարում։ Առանց դրա մնացածը չեն կարող աշխատել, նույնպես էլ ռազմաճակատում։ Ով որ սահմանում է կանգնած, իր դերն է կատարում, ով որ թիկունքում է, բոլորն ամենափոքր բամբորից սկսած մինչև գեներալները, եթե բոլորը իրենք կատարեն իրենց հանձնարարությունը բարեխղճորեն և հասկանալով, սիրուց դրդված հանուն ազգի, հանուն հայրենիքի, իհարկե հաղթանակը ավելի մոտ կլինի։ Արման Սարգսյան Արցախյան գոյամարտի մասնակից է։ Այս անգամ ընկերները հորդորեցին օգտակար լինել թիկունքում։ Գործին մոտենում է զինվորականի պատասխանատվությամբ։ Երկրորդական աշխատանք չկա, ամենը հանուն հաղթանակի է։ Եթե թիկունքը չլինի, սնունդ մատակարարել նա նման սենց ավազա բանա վերջը ալուրա, որ թիկունքը չլինի, այդպես բաներով ով պետք է զբաղվի, որ հացնել թխվի ուղարկվի, չավազնել ամեն ինչն էլ։ Կամավորական խմբերի պատասխանատու Ռուբեն Հովանիսյանի խոսքով հերթափոխին տղաներին համոզելով են ուղարկում Երևան, բոլորն անխտիր ուզում են մնալ և օգնել ինչով կարող են։ Հետևելով Արցախի Հանրապետության կառավարության կոչին, որ միասնական և կենտրոնացված աշխատանքներ իրականացնել, որտեղ շատ-շատերը գալիս են և բեռները, որ բերում են և ինքնուրույն փորձում են հասցնել ինչ-որ առաջնագիծ։ Եվ մենք այստեղից հիմնականում հորդորում ենք և ուղղորդում ենք այդ մարդկանց, օգնում ենք անգամ բեռները տեղափոխելու, թեկուզ Գորիսից դիմավորում բերում ենք այստեղ և ուղղորդում ենք բոլոր բեռները դեպի թիկունքի շտաբը և այնտեղ, որ գիտեն ինչը ուր է գնում։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեն սպասում է կամավորների նաև Սփյուռքից։ Վստահ են, որ կրկին Ստեփանակերտի երկինքը կլուսավորվի հաղթանակի հրավառությունից։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Արմեն Գրիգորյան, օր։